Բարև ձեզ։ Այսօր տնտեսական հարթակը անդրադառնում է Արցախի 25-ամյա հանրապետության տնտեսության ձեռքբերումներին։ Խորհրդային միության գոյության ընթացքում Լեռնային Ղարաբաղի հանրապետության տնտեսությունը գտնվում էր խորհրդային Ադրբեջանի կողմից վարած տնտեսական քաղաքականության ճնշման տակ։ Այդ ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի տնտեսությունը գործում էր հիմնականում խորհրդային Ադրբեջանի պահանջներին համապատասխան։ 1988 թվականի տվյալներով Լեռնային Ղարաբաղի բնակչությունը կազմում էր մոտ 187,000 մարդ։ Խորհրդային իշխանության տարիներին տնտեսությունը հիմնականում կենտրոնացված էր գյուղատնտեսության եւ արդյունաբերության վրա։ Նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում 1971-ից 80 թվականների ընթացքում հացահատիկի միջին տարեկան արտադրությունը կազմել է 51,8 տոննա, իսկ 1981-ից 90 թվականներին 62,8 տոննա։ Գյուղատնտեսության համախառն միջին տարեկան արտադրանքը 1981-ից 90 թվականներին կազմել է ավելի քան 41,5 միլիարդ դրամ 2006 թվականի գներով։ Արդյունաբերության համախառն արտադրանքի 60%-ից ավելին եւ ընդհանուր իրացման ծավալի 45%-ից ավելին բաժին էր ընկնում գինեգործությանը։ Նշված ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի տնտեսությունը կենտրոնացված էր հիմնականում հումքի վերամշակման եւ արտահանման վրա, ինչը տնտեսության զարգացման համար լուրջ խոչընդոտ հանդիսացավ։ Խորհրդային միության փլուզումից հետո Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունները տնտեսական բարեփոխումների ուղին ընտրած ԱՊՀ մյուս երկրների նման հայտնվեցին տնտեսության մեջ օբյեկտիվորեն առաջացած բարդ խնդիրների լուծման հրամայականի առջև։ Տարբեր պետությունների տարածքում գտնվող ձեռնարկությունների միջև տնտեսական կապերի խզումը, սպառման շուկաների կորուստը, շրջափակումն ու պատերազմական իրավիճակը, ինչպես նաև գների ազատականացումն ու բյուջեի ֆինանսական հնարավորությունների զգալի կրճատումը խիստ բացասաբար ազդեցին մակրոտնտեսական իրավիճակի վրա։ Սկսվեց Ղարաբաղ-ադրբեջանական պատերազմը, որի ընթացքում տնտեսության այս կամ այն չափով գոյություն ունեցող ենթակառուցվածքները մոբիլիզացվեցին պատերազմական գործողությունների մեջ։ 1994 թվականի զինադադարի հաստատումից հետո սկսվեց տնտեսական վերափոխումների շրջանը։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետությունում իրականացվող տնտեսական բարեփոխումներին ուղղված ծրագրերի դրույթները եւ կիրառվող փորձը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում սկսվեց տնտեսական բարեփոխումներին ուղղված նպատակային ծրագրերի իրականացման գործընթացը եւ արդեն 1995 թվականից սկսած տեղի ունեցան տնտեսության ձևավորման ու զարգացման համար դրական տեղաշարժեր։ Տնտեսության կայուն զարգացման համար կարևոր էր Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միասնական բանկային համակարգի ներդրումը։ 90-ական թվականներից սկսած ԼՂՀ եւ ՀՀ բանկային համակարգերը գործում են կարգավորման ու վերահսկողության միևնույն հարթությունում։ Արցախում ստեղծվեցին արդյունաբերական, շինարարական, նախագծային ընկերությունների մասնաճյուղեր, արտադրամասեր, կոոպերատիվներ, ինչպես նաև բացվեցին Հայաստանի Հանրապետության բանկերի մասնաճյուղեր։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի տնտեսությունների միավորումը ոչ միայն հետապնդում էր քաղաքական նպատակներ, այլև ենթադրում էր Արցախի սոցիալ-տնտեսական արագ զարգացում։ Հայկական երկու պետությունների տնտեսական միավորումն անհրաժեշտ է նաև տնտեսական ու սոցիալական խոշոր խնդիրների լուծման, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության, հայկական պետականության ու ազգային անվտանգության համար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժամանակակից բանկային համակարգը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության բանկային համակարգի տարր։ Բանկային ոլորտը հանրապետության եզակի բնագավառն է, որտեղ գործում են Հայաստանի Հանրապետության բանկային համակարգին առնչվող օրենքներն ու ենթաօրենսդրական ակտերը։ ԼՂՀ-ում տնտեսական բարեփոխումների իրականացման առումով կարևոր նշանակություն ունեցավ բյուջետային գործընթացի կատարելագործման մեխանիզմների ներդրումը։ Կիրառելով Հայաստանի Հանրապետությունում իրականացվող փորձը, բյուջետային գործընթացի կանխատեսելիության աստիճանը բարձրացնելու նպատակով հիմքեր ստեղծվեցին միջնաժամկետ ծախսային ծրագրերի մշակման եւ այն յուրաքանչյուր տարվա պետական բյուջեի նախագծի մշակման աշխատանքների շրջանակում ներառելու համար։ Ձևավորվեց բյուջետային հարաբերությունները կարգավորող իրավական դաշտը, ամրապնդվեցին բյուջետային եկամուտների հավաքագրման եւ ծախսային հատկացումների հիմնական մոտեցումներն ու մեխանիզմները։ Հայաստանի Հանրապետությունում ձևավորված հարկային օրենսդրության հիման վրա Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում նույնպես ձևավորվեց հարկային հարաբերությունները կարգավորող հիմնական օրենսդրական դաշտը, ձևավորվեցին հարկային վարչարարության սկզբունքներն ու մոտեցումները։ Այս բնագավառում հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության հետ պատերազմյան ծանր տնտեսական իրավիճակը, Հայաստանի Հանրապետության հետ համեմատ ձևավորվեց հարկային առավել մեղմ միջավայր, մասնավորապես հարկային դրույքաչափերի եւ հարկային արտոնությունների հետ կապված։ 2000-2015 թվականների ընթացքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համախմբված բյուջեի եկամուտները աճել են մոտ 10 անգամ, ծախսերը 8 անգամ, բյուջեի պակասորդը 5 անգամ, իսկ միջպետական վարկը 3,9 անգամ։
Նշված ժամանակահատվածում ԼՂՀ-ում իրականացվող հարկաբյուջետային քաղաքականությունը տնտեսության վրա դրսևորել է ինչպես ընդլայնող, այնպես էլ զսպող ազդեցություն, որը ձևավորվել է և եկամուտների գերակատարման, և կատարվելիք ծախսերի տնտեսման պայմաններում։ Լեռնային Ղարաբաղի պետական բյուջեի ծախսային մասում ամենամեծ չափաբաժինը շարունակում է ունենալ սոցիալական ոլորտը։ Տնտեսությունում 2000-ից 2015 թվականն ընկած ժամանակահատվածում գրանցվել է անընդմեջ տնտեսական աճ։ Տնտեսական բարեփոխումների և տնտեսության աշխուժացման արդյունքում տնտեսական աճի բարձր տեմպ սկսեց գրանցվել 2002 թվականից սկսված։ Անցած 15 տարիների ընթացքում անվանական համախառն ներքին արդյունքի տարեկան միջին աճը կազմել է մոտ 11%, սպառողական գների ինդեքսի միջին տարեկան 4,5% աճի պայմաններում։ Ապրանքների արտադրության տարեկան միջին աճը կազմել է 15%, ծառայությունների արտադրությունը 18%։ Նշված ժամանակահատվածում համախառն ներքին արդյունքի կառուցվածքում ապրանքների արտադրության տեսակարգկշիռը զիջել է ծառայությունների արտադրությանը միջին հաշվով 5%-ով։ Ապրանքների արտադրության մեջ մեծ տեսակարգկշիռ են զբաղեցնում արդյունաբերությունը և գյուղատնտեսությունը։ Լեռնային Ղարաբաղի տնտեսության աշխուժացման և զարգացման համար կարևոր հիմք են հանդիսացել վարկավորման գործընթացը։ Վարկավորման ծավալների կտրուկ աճ սկսեց գրանցվել 2000 թվականից։ 2000-2015 թվականների ընթացքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսությանը տրամադրված վարկերի ծավալները աճել են ավելի քան 50 անգամ։ ԼՂՀ տնտեսության զարգացման գործում մեծ նշանակություն ունեցավ սուբսիդավորման տարբեր ծրագրերի իրականացումը։ 2008 թվականից սկսված Արցախի ներդրումային հիմնադրամի կողմից սկսեց իրականացվել փոքր և միջին ձեռնարկատիրությանն աջակցությանն ուղղված վարկերի տրամադրման դիմաց պահանջվող տոկոսադրույքների մի մասի պետության կողմից սուբսիդավորման իրականացման ծրագիրը։ Այդ ծրագրի իրականացման արդյունքում 2008-15 թվականների ընթացքում հիմնադրամի կողմից փոքր և միջին ձեռնարկատիրությանն ուղղված վարկերի համար տրամադրվել է 2 միլիարդ 800 միլիոն դրամ սուբսիդիա։ Նույն 2008 թվականից Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի խողովակներով դեպի գյուղացին ուղղվեցին պետական միջոցները։ Արցախի տնտեսությանը բնորոշ է բաց լինելը։ Աշխարհի շատ երկրների հետ առևտրային հարաբերություններ են հաստատվել։ Տեղական արտադրանքը արտահանվում է ինչպես ԱՊՀ երկրներ՝ Ռուսաստան, Բելարուս, Ուզբեկստան, այնպես էլ այլ երկրներ՝ Շվեյցարիա, Մեծ Բրիտանիա, Իրան և այլն։ Այդ գործընթացների ակտիվացմանն է ուղղված արտահանման և արտաքին շուկայում հայրենական արտադրանքի աջակցության պետական ծրագիրը։ Անցած 25 տարվա տնտեսական ձեռքբերումները կարևոր նախադրյալ են հանդիսանում Արցախի տնտեսության հետագա կայուն զարգացման համար։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության զարգացման համար և արտաքին շահերի իրագործման ամենամեծ խոչընդոտը մնում է չկարգավորված հակամարտությունը։ Պատերազմից հետո ԼՂՀ-ում իրականացվել են տնտեսության զարգացմանն ուղղված բազմաբնույթ բարեփոխումներ, սակայն դրան զուգահեռ տնտեսության հետագա զարգացման համար առկա են հիմնախնդիրներ, որոնց լուծման միջոցով տնտեսությունը կթևափոխվի երկարատև կայուն զարգացման շրջան։ Այդ հիմնախնդիրները կապված են ինչպես տնտեսական բարեփոխումների անընդհատ կատարելագործման անհրաժեշտության, այնպես էլ քաղաքական անկայուն վիճակի հետ։ Այս առումով կարևոր նշանակություն է ձեռք բերում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության ներդաշնակեցումը Հայաստանի Հանրապետության տնտեսության հետ, որը հնարավորություն կտա առավել արդյունավետ իրականացնել տնտեսության կարգավորման գործընթացը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության ճյուղերի հեռանկարային զարգացման ապահովման երաշխիքը հնարավոր կլինի Հայաստանի Հանրապետության տնտեսությունում տեղի ունեցող դրական տեղաշարժերի ազդեցությունների արդյունավետ կիրառումը Արցախում։ Այսօր այսքանը, ցտեսություն։